Մարտաբորս։ Մարտաբորսի անօրինականությունը ինքը վերջ։ Բացատրեմ ասածս, որովհետև որևէ օրինականություն այստեղ չկա, եւ որ ասել օրինական գործողությունը բացարձակ չկա, որտեղ դրա կարող էր օրինական լինել այն դեպքում, եթե այս դեպքի հետ կապված հատկությունը ծված լիներ, ուղերձ էր ծվել եւ ասել որ չի կարելի հավաքվել։ Մնացած դեպքում սա անօրինականություն է մարտաբորս։ Ողանակ նույնիսկ եմ կրկնում, սա այն դեպքն է, որ պետք է բանը ելույթ ունենային, խոսեին, հանդարտեսնեին ժողովրդին, եթե պետք է նույնիսկ եմ կրկնում, ես չեմ բացառում, եթե պետք է արտակարգ դրություն մտցնել, բայց սա անօրինականությունը ինչ է վերջ, մարդավոս, անօրինական ազատությունից մարդավոս, եւ որը մեկը պատասխան չի տալու, պարզը։ Պարոն Իշխանյան, տեսակետ կա, որ եթե 50,000 հոգի դուրս եկած լիներ օրինակ այստեղ, հաստատ ոստիկանները այս մեթոդները չեն կիրառում։ 51 հոգի լավ դեպքում, եթե զգալի ու թվով մարտավանք։ Ցանկացած այդպես իրավիճակում դա այդպես իրականում։